Երևանում մարդիկ շարունակում են բողոքը միակողմանի զիջումների դեմ։ Ոսկեպարը Հայաստանն է, հիմնական խրամատը Հայաստանի հրապարակն է, ցուցապաստառներով եւ հերացնել Նիկոլին բացականչություններով մի խումբ քաղաքացիներ բողոքի ակցիա են արել կառավարության շենքի մոտ, որ չկրկնվի Արցախի ճակատագիրը, ոտքի քանի չեն հանձնել Տավուշը, լրությունը հանցագործություն է գրության պաստառներով մի խումբ երիտասարդներ իրազեկման երթ են արել բուհերի մոտ։ Նրանք նաեւ փակել են Սայաթնովա, Ալեքմանուկյան խաչմերուկը։ Երիտասարդներն այս քայլով իրենց աջակցությունն են հայտնել Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը, որը առավոտյան կոչեր արել որպես կիրանցում իրավապահների կիրառած բիրտ ուժի դեմ բողոք, աննազանության խաղաղ ակցիան էր անել Հանրապետության տարբեր մարզերում եւ Երևանում։ Մեր թիրախային խումբը ակցիայի ուղերձները ոչ միայն փորձում են հասանելի դարձնել ուսանողներին, այլ հասարակության ողջ շերտերին, քանի որ համոզում ունենք, որ սա ոչ միայն Տավուշացիների խնդիրն է, ոսկեպարտիների, կիրասցիների այս խնդիրը համատարած ողջ հայության, բովանդակայության շարին հակասող խնդիր է։ Ամեն գյուղ ոսկեպար է ու հաջորդը կարող է լինել նաև Երևանը։ Մասնակցում ես ամեն ինչին, որպեսզի ապրեմ իմ հայրենիքում, իմ սեփական տան մեջ։